Maskan տվալս արդեն որ մաշինը կեմա սկսում եք բեռնել, այ։ Մաշին չկա, զբաղվում եք, այս դուքովքերը, սպասում եք մեքենային։ Շախմատի մասն էլ շատ է խոսում, ես ինձ շախմատ չեմ կանխաղում, բայց ինքը շատ է խոսում։ Շուրջ 2 տարի է բացանքի տեղամասերից մեկում շախմատը դարձել է ընդմիջումների գլխավոր զբաղմունքը, շախմատային իրադարձությունները, մեխանիկների, մեքենավարների ու բանվորների սիրելի թեման։ Թվում է, թե էքսկավատորը եւ շախմատը իրար հետ ինչ առնչություն չեն կարող ունենալ, սակայն շախմատը քո մեջ այնպեսի բնավորություն է դաստիարակում, որը պետք է գալիս ցանկացած բնակավարում։ Գործընկերներս գիտեմ, որ շախմատիստ եմ եւ իրենց երեխաներին երբ անհրաժեշտ ալնում շախմատի առաջադրանքներ կատարել կամ ինչ-որ բան բացատրելու, ինձ են դիմում, բոլորին սովորեցնում եմ, ասում եմ։ Ալեն Գևորգյանն ապագա տնտեսագետ է, սովորում է Երևանի պետական համալսարանում, բայց փորձում է բաց չթողնել շախմատային մրցաշարերը, վարպետության թեկնածու է։ Հանքում աշխատելը նախ եւ առաջ ապահովում է կայուն ֆինանս, այնուհետեւ ժամերի ճշգրիտ բաշխում, այստեղ ձեռք ենք բերում նոր ծանոթություններ, ընկերություններ, նոր փորձ եւ բացի այդ սա այն աշխատանքն է, որը թույլ է տալիս շարունակել թե կրթությունս եւ թե շախմատային կարիերաս։ Անընդհատ լսել վարպետներին, սովորել, հմտանալ, որքան հնարավոր է շատ ճանաչել էքսկավատորը։ Ալենը տեղամասում աչքի է ընկնում աշխատասիրությամբ եւ պարտաճանաչությամբ։ Որ ընդունվեց աշխատանքի, եկավ ինձ մոտ։ Սովորացրել եմ մի ամսվա մեջ ինքը իր աշխատանքը գիտեր։ Շատ լավ։ Մի ամսում եթե ինքը սովորել է իր աշխատանքը, դա շատ լավ արդյունք է։ Սեպտեմբերին Ալեն Գևորգյանը կմասնակցի շախմատի Հայաստանի տղամարդկանց առաջնության կիսաեզրափակիչ մրցաշարին, կներկայացնի կապանը։